Երրորդ մասը, այստեղ այսպիսի ձևակերպում կա. Եթե հանրագիրը վերաբերում է մի քանի պետական կամ տեղական ինքնակառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատարանձանց իրավասություններին, ներառյալ այն մարմին կամ պաշտոնատարանձի իրավասություններին, որոնց հասցեագրվել է հանրագիրը, ու եթե հանրագիրը քննարկումը առանձնացված ձևով յուրաքանչյուր մարմնի կողմից հնարավոր չէ, հանրագիրը առաջին հասցեատել մարմինը ստանալով իրավասու մարմինների կամ պաշտոնատարանձանց կարծիքը վերջնական որոշումը կայացնում հանրագիրը վերաբերյալ ծահանել է ամբողջությամբ։ Ես մի առաջարկում եմ 3-ը իմ առաջարկությունն է, եթե ընդունելու եք, բայց ես այստեղ ուրիշ մենք պետք է քննարկենք, իրենք իսկ որոշում արդեն։ Ճիշտ է, բայց ես որպես դրանց քննարկողներից մեկը հիմա ուզում եմ հասկանալ, թե ես առաջարկում եմ Իսրայել կապված։ Հետևյալ հարցադրումն եմ ուզում, ուզում եմ բացատրել, եթե ընդունում եք այդ առաջարկը, ինչ տրամաբանությունը գրել դրելու ժամանակ և ինչ տրամաբանություն է դրված ինքն պարտվում հասած երեք բացատրի առաջարկի տրամաբանություն, բայց խնդրում եմ, եթե ընդունում եք, ասեք ինչ տրամաբանության եք ընդունել, որտեղ կարծիքն էիք լսում և որոշում կայացնում, ուզում եմ հասկանալ համատեղ որոշման գաղափարը, որտեղ ձերիս կողմից ներկայացված նորմատիվ իրավական ակտերի նախագծում համատեղ որոշման գաղափար կար նախագծում նշված, այստեղ արդյոք այդ տարբերակը քննարկվել է, թե ոչ համատեղ որոշման, թե առհասարակ բացառում եք այսպիսի իրավիճակը, ինչ հիմնավորման եք անելու այդ դեպքում, եթե այսպես փորձեն վերախմբագրել իմ առաջարկը, և վերջապես երրորդ հարցը, կրկին տեսավոր առաջարկների մեջ պարոն Թովմասյանի կա հանել բանավոր հանրագիրը, սա ուղղակիորեն կապված է իմ առաջին հարցի հետ, որ կոնցեպտն եք որդեգրելու, հանրային նշանակության հարցեր, թե նաև իրավունքների ազատությունների և օրինական շահերին վերաբերող հարցեր, բայց դուք ուժը կորցրած եք ճանաչում անցումային դրույթներով, քաղաքացիների առաջարկություններին, հա՞, քաղաքացիների առաջարկությունների դիմումների որոնքների օրենքը, որը աշխատում է բացառապես քաղաքացիների այս վարչարության դիմումների և վարչական բարոդի մասին օրենքի հիմնումից հետո ուժի մեջ է բացառապես քաղաքացիների առաջարկությունների մասով։ Եվ այդ առաջարկությունները և ձեր նախագծում ներկայացված նախկին տրամաբանությունը այն է, որ բանակում հանրագիրը քաղաքացու անհատական ընդունելության արդյունքում է, կամ ներկայացվում է և անհատական ընդունելության, այսպես է ձևակերպումը, անհատական ընդունելության ընթացքում մի ձեն ընդամենը, ես առաջարկների մեջ նկատեցի, անհատական ընդունելություն եզրույթը պահպանված է, հա, բայց ես չեմ հասկանում այդ անհատական ընդունելությունը ինչ նպատակ է հետապնդում, արդյոք քաղաքացիները իրենց առաջարկները այսուհետև բացառապես գրավոր եղանակով պիտի ներկայացնեն, և այն ծանրաբեռնված պահանջներով, որոնք ներկայացված են հանրագրի համար, առհասարակ քաղաքացիների առաջարկությունների օրենքի ուժը կորցրած ճանաչելով, արդյոք բանավոր առաջարկության կամ բանավոր հանրագրի, ոնց կուզեք անունը դրեք, բանավոր հանրագրի գաղափարը հանում եք թե ոչ, և ինչ մեխանիզմ է առաջարկում այս հարցի հետ կապված։ Ուզում եմ պատասխանել, հետո արդեն մի քանի